Ողջույն, սիրելիներս։ Տեսանյութում լուսնային 12-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է ապրիլի 1-ին ժամը 13:07 րոպեից մինչև ապրիլի 2-ը ժամը 14:27 րոպեն։ Այսօր ամեն պարագայում պետք է զսպեք ձեր էմոցիաները և կրքերը, խուսափեք վեճերից և վերահսկեք ձեր մտքերը։ Եղեք ընկերասեր և ողորմած, այսօր աղոթքի օրն է, Աստծո հանդեպ սիրո օրը։ Անկեղծ աղոթքները ոչ միայն կլսվեն, այլ նաև կկատարվեն։ Նվեր տվեք, աշխատեք ուրախություն և հույս սերմանել մարդկանց սրտերում։ Ոմանք նաև կարոտ կզգան։ Մարդիկ, ովքեր հոգեպես զարգացած չեն, կսկսեն քննադատել բոլորին։ Ըստ իրենց ամեն ինչ չէ, որ իրենց համապատասխանում է, և կգան այն եզրակացությանը, որ մարդիկ պարզապես արժանի չեն իրենց սիրուն։ Պետք է հասկանալ, որ իդեալական սերը պետք է պահպանել, դա հենց այնպես չի տրվում։ Եղեք անկեղծ այսօր և իհարկե շատ բարի։ Այսօր պետք է հիշեք, որ այն, ինչ արվում է միայն լավագույնի համար։ Մի նախանձեք ուրիշներին, դուք ունեք ձեր կյանքը և ձեր սեփական ուղիները այս կյանքում։ Եղեք երջանիկ նրանով, ինչ ունեք, և ոչ մի դեպքում մի դրսևորեք զայրույթ և ատելություն։ Եվ հասկացեք, որ հարկավոր չէ խաղալ սոցիալական դերեր, դրանք ընդամենը խաղ են և դիմակ, միայն պետք է հանել և ապրել ավելի հանգիստ։ Եվ այդ ժամանակ ձեր կյանքը կլցվի լույսով և սիրով։ Եթե այս լուսնային օրը կարողանաք պահպանել այն խաղաղ, հանգիստ, երանելի վիճակը, ապա դուք անսպասելի երջանկություն կգտնեք։ Օրվա ընթացքում սահմանափակեք ձեր սնունդը, ավելի շատ հեղուկ օգտագործեք, ինչպես նաև կարող եք զբաղվել սպորտով, բայց ձեզ շատ մի ծանրաբեռնեք։ 12-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխաները կամ դժգոհ են լինում, կամ մշտապես անցնում են փորձությունների միջով, որոնք իրենց բաժին է հասնում և դրանով մաքրվում են։ Այս երեխաները ուժեղ ինտուիցիա կունենան, նրանք կարող են բուժիչ կարողություններ ունենալ։ Եթե որոշել եք այսօր հղիանալ, ապա ոչ մի դեպքում մի արտասվեք։ Իսկ 12-րդ լուսնային օրը ծնվում են մարդիկ, որոնց հոգին ուղված է մարդկանց օգնելուն։ Նրանք ողորմած են, խաղաղասեր, ամաչկոտ և հմայիչ։ Այս օրը ծնված մարդը միշտ պատրաստ է օգնել, կարեկցանք ցուցաբերել։ Նա կոնֆլիկտային չէ, հազվադեպ է վատը լինում, ամեն խնդիր փորձում է լուծել խաղաղ ճանապարով։ Շփվում է տիեզերական ուժերի հետ, ստանում է նաև իմաստություն։ 12-րդ լուսնային օրը ծնված մարդու կոչումը դա ուրիշների տառապանքը թեթևացնելն է։ Այսօր շատ ալկոհոլը, ինչպես նաև նիկոտինը, անուղելի վնաս կհասցնեն ձեր օրգանիզմին։ Այսօրը նաև հակացուցված է ձու և ձուկ ուտել։ Օրվա խորհրդանիշն է գավաթ և սիրտ։ Եթե այսօր չկտրեք ձեր մազերը, իրենք դեռ երկար կմնան այդ տեսքին։ Եթե ցանկանում եք առողջություն և շատ էներգիա ունենալ, կարող եք մի փոքր կտրել, բայց արդեն առավոտյան։ Եղուններն աշխատեք այսօր չկտրել, կարող եք միայն խնամել կամ լաքսել։ Այսօր բարենպաստ է բնական նյութերով ներկելու համար։ Որքան օրիգինալ է այսօրվա սանրվածքը, այնքան ավելի հավանական է հաջողության հասնել բիզնեսում և անձնական կյանքում։ Կարող եք հաջողության հասնել դիզայներները, նկարիչները և ոճաբանները։ Լավոր չէ որևէ ձեռնարկումների համար, բացառությամբ բժշկական ոլորտը։ 12-րդ օրը սկսված բուժման կուրսը սովորաբար հաջող է լինում։ Նշանակալից իրադարձությունների համար այդքան էլ բարենպաստ չէ։ Բարենպաստ է բարեգործական կազմակերպությունների գրանցման, բարեգործական համերգների և վճարների համար։ 12-րդ լուսնային օրը դուք կարող եք հանդիպել ձեր իդեալական սիրուն, որի հետ հանդիպելով դուք կգտնեք նաև ձեր կյանքի իմաստը։ Ինչպես ասում են, ապրիր սիրելու համար և սիրիր ապրելու համար։ Հրաշալի ապագա է սպասվում լուսնային 12-րդ օրը գրանցված ամուսնական զույգերին, իհարկե եթե սիրո հիման վրա է։ Եթե անգամ ամուսնիններից մեկը մահանա, մյուսը երբեք կրկին անգամ չի ամուսնանա։ Իրենց մասին է այս խոսքը, նրանք ապրեցին երջանիկ և մահացան նույն օրը։ Եթե որևէ մեկին վիրավորել եք, ապա այսօրը հարմար օր է ներողություն խնդրելու համար, ձեզ անպայման կներեն։ Նաև դուք ինքներդ անկեղծորեն և ձեր սրտի խորքից պետք է ներեք ուրիշներին։ Եվ դա ձեզ հաջողվի, ապա դուք էլ կզգաք, թե որքան թեթևացաք, որ դա իրոք խանգարում էր ձեզ ապրել։ Ովքեր հավատում են էզոտերիզմին, ապա
այսօրվա կոտրված սպասքը և թափված հեղուկը տառապանք և միայնության նշաններ են։ 12-րդ լուսնային օրը ավելի շատ տեսնում ենք մարգարեական երազներ։ Պարզապես պետք է կարողանանք հասկանալ դրանք։ Այգեգործության համար այսօր կարող եք բույսեր ցանել և տնկել, իսկ փոխպատվաստումներ չի կարելի։